Հարգելի նոր կառավարություն, մի տեսակ անհարմար իրավիճակ ստեղծվեց, որովհետև քննարկում ենք 2017 թվականի բյուջեի կատարողականը, և այդ կատարողականը ներկայացնում է նոր կառավարությունը, որը որևէ կապ չունի, կամ գրեթե որևէ կապ չունի այդ բյուջեի կատարման հետ, այդ բյուջեի որպես օրենք ընդունման հետ, և այս առումով մենք փորձում ենք ձեզանից պահանջել, թե ինչ եք վատ կատարել կամ լավ կատարել, կամ ինչ է բյուջեում այդ օրենքը եղել ու չի եղել, դուք էլ լուրը հանգիստ լսում եք մեզ։ Իմ խոսքս ավելի շատ ես ձեզ եմ ուզում ուղել, ուզում եմ խոսել ապագա բյուջեի կատարողականի մասին, հույս ունենալով, որ դուք եք ներկայացնելու, ուզենալով, որ այդ բյուջեի կատարողականը իր բովանդակությամբ ու տեսքով միանշանակ տարբերվի այսօրվա բյուջեի կատարողականի բովանդակություն ու տեքստից։ Ինչի եմ այդպես ուզում, որովհետև դուք համաժողովրդական ցնծության, ոգևորության արդյունքում եք իշխանության եկել։ Ես էլ ամենաշահագրգռված մարդկանցից եմ, որ ձեր կառավարությունը հաջողի ու հակված եմ ձեզ օգնելու։ Ու նե իմ ցանկությունս ձեզ։ Ցանկությունս հետևյալն է, որ իմ ընկեր Գևորգ Գյորգիսյանը ներկայացրեց, որ ու հարցրեց, շատ ճիշտ ձևակերպեց հարցը, որ 7.5% բյուջեի աճում որն է եղել ընդդրդապատճառները, որ 7.5% աճ են ունեցել պլանավորվածից ավելին, ու ներկայացվեց, որ դա հիմնականում եղել է դրամ ռուբլի տարբերությունը, Ռուսաստանի տնտեսության մեջ տնտեսական որոշակի աճը, որպես մեր բարեկամական երկիր կամ մնացած մեր բարեկամական երկրների հետ, և պղնձի գների միջազգային շուկայում, բորսայում շեշտակի աճը։ Ես շատ-շատ ուզում եմ, որ հաջորդ անգամ դուք բյուջեի աճը, թեկուս 3% լինելու դեպքում ներկայացնեք, որ այդ աճը եղել է ոչ թե պղնձի գների միջազգային շուկայում աճի վրա, այլ պղնձի հումքանյութ վաճառելու փոխարեն մաքուր պղնձի գործարան ունենալու ու դրա շահույթից եկած աճից։ Ես ուզում եմ, որ ձեր համար մեկ ցուցանիշը լինի այն, որ դուք ասեք, որ այս տնտեսական աճը եղել է, որովհետև մենք ներդրումների համար հրաշալի միջավայր ենք ստեղծել, որ մեր երկիր այսքան միլիարդի ներդրում է եղել ժողովրդական ալիքի հետ հեղափոխության, ազատության, ազատ տնտեսական դաշտի հիման վրա։ Ես ուզում եմ, որ այդ տնտեսական աճը լինի ջրային ռեսուրսների կառավարման և այդ ռեսուրսները դուրս վաճառելու վրա։ Ձեր բյուջեն ու ձեր բյուջեի կատարողականը շատ-շատ եմ ուզում, որ ունենա կոնկրետ ծրագրային նորարարական մագիստրալներ, ուղություններ, որոնք պիտի այս երկրում աշխատատեղեր բացեն, որոնք պիտի բյուջեին նոր մուտքեր ապահովեն, որոնց ապահովումը կախված է լինելու միայն Հայաստանի Հանրապետությունից ու Հայաստանի Հանրապետության քաղաքացուց, իհարկե նաև միջազգային ազդեցություններն էլ, տասված, որ բարենպաստ լինեն։ Բարի երդ ձեզ, շնորհակալություն։